Վերադառնալով Փարաքարի համայնքապետի ծերային, կիսակոմից։ Նայեք, այդ Նարեկ Մկրտչյանի եղբայրը, որը թմրանյութ եւ ապօրինի զենքով ձերբակալվել է, բացատրություն տվեցին, ընդ որում ներքին գործերի նախարարը, փորձելով արդարացնել նաեւ, ըստ էության դա արդարացման ձև էր, ասաց, որ դա իրեն չի պատկանում, այլ պատկանել է մեկ այլ քաղաքացու, որը թողել է մեքենայի մեջ ու գնացել է։ Նայեք, գիշերվա ժամ, ապօրինի զենք, թմրանյութ, ինչ-որ գոլդ համարներով մեքենա, դեսպանի եղբայր, մինչև հիմա տեղեկություն չկա, թե այդ մարդուն բռնել են, թե չէ, այդ որ իբր թե թմրանյութ ու զենք ինքն է թողել գնացել, չնայած քննչական կոմիտեն մեղադրանք առաջադրի Նարեկ Մկրտչյանի եղբորը, եթե հիմքեր չունենային, չէին առաջադրի։ Նա հիմա տնային կալանքի տակ է խափամամիջ, բայց այն մեկը որ փախել է, հələ չեն բռնել։ Հիմա այս լուսավոր դարում, չէ, սպանությունը իրականացրած մարդուն արդեն 1.5 օր է անցել։ Հələ իրավապահները չեն բռնել ու ոչ ոք հրաժարական չի տվել։ Հələ ներքին գործերի նախարարը, ոստիկանապետը, քրեական ոստիկանության պետը, երբ որ Հայաստանում է 10 հիմա վաղ նայ հանրահավաք ենք անում, չէ, 15 մարդ ստե հավաքվի, 1500 ոստիկան է գալու։ Այդ թվում բոլոր բարձրաստիճան ոստիկանները, Պարեկային ծառայության պետն է գալու, քրեական ոստիկանության, այն պաժարնիկին էլ են բերում, Ցուցուլյանն էլ է գալու։ Մի հատ պաժարնի մեքենա բերում իդե կանգնացնում, գալի կանգնում ստե, նախկին միլիցիա։ Սա գալի կանգնում են, եթե մի հատ 15 հոգանոց հանրահավաք ալու։ Սպանությունը եղել է, ասենք, պարզ է, չէ, ինչ աղմուկ է, ինչ ողբերգություն է դա իր բովանդակության, անձնական ողբերգությունից բացի հանրության համար, չէ, ասենք ընդդիմադիր քաղաքապետը մեծ համայնքի ղեկավարը սպանվել։ Ընտրված ժողովրդի կողմից սիրված, բացարձակ պատկերացնես, այս պայմաններում ՔՊ-ին մարդը առաջի փուլով հաղթել է։ Ինչ հեղինակություն պիտի մարդը ունենա, որ նման հաջողություն ունենա։ Ու նա սպանվում ընտրությունից մի քանի ամիս հետո։ Ու չեն գտնում այս կամերաների դարում, որ այս կամերաները ջեբներս դրանց մարզման են գալի, չէ՞։ Ամեն քայլափոխի վերահսկում է ցանկացած մարդ։ Չեն գտնում Նարեկ Մկրտչյանի ավտոյից փախած մարդուն, սպանությունը կատարած մարդուն։ Եղբոր։ Հիմա դրանից գալիս ենք ընտրություն, այս բացարձակ արդյունքներով որ հաղթել է, դրանից առաջ նախընտրական շրջանում այդ համայնքում էլի լարվածություն, ողբերգական միջադեպ, որին փորձ է արվել, մեղադրել, հիմիկվա սպանված քաղաքապետի հարազատներին, այն էլի իմ կարծիքով ինչ մոտիվացիա է, որպեսզի դա օգտագործեն խափանելու նրա ընտրվելու հնարավորությունը, որովհետև նույն ձեռագիրը մենք իրավապահ մարմինների կողմից տեսել ենք Գյումրի միաժամանակ նույն օրը տեղի ունեցած ընտրությունների ժամանակ, երբ որ ընդդիմադիր տեխնացուների հարազատներին, թիմակիցներին ձերբակալում են, տատիկների գործ կա, չէ՞, մուրաբաները, որ չգիտեմ, արգրավել էին, թե չէ։ Հա։ Տատիկների գործ կար են, Սիմոնյանի շտաբեր էին մտել, Վարդան Ղուկասյանի կողմնակիցների, այդ սաղ տեղի ունեցել Գյումրիում։ Նույնը փորձեցին անել նաև Փարաքարում, բայց անգամ այդ պայմաններում մարդը դրանց հաղթել է։ Դրանից առաջ գնանք 2021 թիվ հերթական ընտրություններ Փարաքարում։ Նույն Վաղոդյա Գրիգորյանը իր առաջնորդած կուսակցությունով ամենաշատ քվեներն էր ստացել, չնայած 50%-ից ավել չէր, միանգամից չէր ընտրվել, բայց ամենաշատ քվեները հավաքել էր իրենց դաշինքը։ Չթողին մարդը դառնա համայնքի ղեկավար։ Հիշեք, գնացին ոստիկանությունով լցվան, չթողին ավականին իր կազմից ամենաշատ քվե ստացած մարդուն, եթե այն ժամանակ ինքը ընտրված էր համայնքի ղեկավար, այդ համայնքը հիմա իր նորմալ բնականոն կյանքով, իր բնականոն հունով ապրում էր։ Խափանեցին ազգային ժողովի երկու падգամավորներ, Հայկ Սարգսյան եւ Վահագ Ալեքսանյան, գնացին ներկա գտնվեցին ավականուն նիստին, որը պիտի համայնքի ոչ այդ համայնքի բնակիչ են, ոչ կապ ունեն այդ համայնքի հետ։ Այդ նիստի օրը նույն Վաղոդյա Գրիգորյանը հրաժարական մանդատներից հրաժարվեցին ամբողջ խմբակցությունով, ՔՊ-ից դառավ համայնքի ղեկավար։ Իրանց ընտրված ՔՊ-ի համայնքի ղեկավարին հետո կարծեմ իրանք բռնին թե ինչ արին, որովհետև այս տարվա ընտրությունը արտահերթ ընտրություն։ Հիմա այս ամեն ինչը քաղաքական process-ներ չեն, այս ամեն ինչը չի բերել հանգեցրել այս ողբերգությանը։ Նիկոլ Փաշինյանն է գրառում ան, դատապարտում ան, մնացել էր ասել բանը, ողջունում եմ։
Դու չպետք է դատապարտես, դու պետք է դատապարտվես այս ամեն ինչի համար։ Անմիջական պատասխանատվություն են կրում այս ամեն ինչի համար իրանք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։